Իմ անունը Բալասանյան Գրիգորի է, ես 14 տարեկան եմ, սովորում եմ Ալեքսանդր Սպենզյանի անվան երաժշտական դպրոցում։ Մրցույթին ներկայացել եմ իմ երկու տարվա աշխատանքը, որը հիմնված էր Ալեքսանդր Հրաշների աշխարհում գրքի պատմությանը։ Ոգեշնչվել եմ գիրքը կարդալուց հետո և սկսել եմ մտովի պատկերացնել այդ պատմությունը ու այն մարտահրավերել եմ երաժշտության միջոցով։ Երաժշտությունը դասական ժանրի է, օգտագործվել են օրկեստրալ բոլոր համարյա թե բոլոր գործիքները։ Շարքը կոչվում է Ալեքսանդր Հրաշների աշխարհում, իսկ ստեղծագործության անունը, որ ես մրցույթին ներկայացրեցի, կոչվում է Անտառային Ձայներ։